Նախորդ շաբաթվա մշակութային անցուդարձի ամփոփ պատկերով մշակութային ազդագիրն է շողակաթի եթերում, բարև ձեզ։ Հունիսի 22-ից 24-ը Հայաստանի Ամերիկյան համալսարանում անցկացվեց Հայաստան 2018 իրողություններ և հեռանկարներ խորագրով միջազգային գիտաժողովը։ Այն նպատակ ուներ մասնագիտական վերլուծությունների և շահագրգիռ քննարկումների միջոցով քարտեզագրել հայաստանյան հասարակության քաղաքական, տնտեսական և հանրային իրողությունները և դրանց համար զարգացման հնարավոր ուղիներ մշակել։ Այս տարի կենտրոնը նշում է հիմնադրման 25 տարին։ Անկախության առաջին օրերից այն տասնյակ գիտաժողովների և հանրային քննարկումների հարթակ է դարձել։ Ժողովի նպատակը ներգաղացությունը, ներգաևականությունը ուսումնասիրել, հասկանալ, վերլուծելն է։ Եվ այդ իվականությունը անշուշտ փոխվեցավ, բայց գմնա պետք է գավիկը, որ այդ իվականությունը հասկանանք։ Եվ այդ իվականության վրա գոմնորոշվինք կամ ամենակարևոր հարցն է, որ երկրի մեջ ինչ կանցնի գտարնա, այդ գիտական հիմքերի վրա իմանանք։ Անկախության առաջին տարիներից Հայաստանի Հանրապետությունը դիտարկվել է որպես անցումային երկիր, որը խորհրդային սոցիալ-տնտեսական մոդելից անցում է կատարում դեպի շուկայական տնտեսություն և արևմտյան տիպի ժողովրդավարություն։ 2000-ականների սկզբին հետազոտության անցումային հասկացությունը կասկածի տակ է դրվել տեղական արևմտյան սոցիոլոգների և քաղաքագետների կողմից, և հայաստանյան հասարակական սոցիալ-տնտեսական իրողությունները նոր դիսկուրսների նյութ են դարձել։ Այն, ինչ որ մենք նախատեսում էինք անել տեսականորեն, հեղափոխությունը արեց գործնականորեն, որովհետև իսկապես մենք, գիտեք, այս մի քիչ այսպես իմպուլսը որտեղից եկավ, համարյա մի տարի առաջ էր, էլի մի հետաքրքիր գիտաժողով կար, էլի խոսում էր Հայաստանի մասին, բայց ինձ թվաց, թե այդ ամենը ֆորմալ է խոսվում, կարծես թե մենք իսկապես չենք բռնում այն, ինչ որ իրականության մեջ կա, դրա համար այսպես մի քիչ թարսության սկզբունքից ելնելով, ահա որոշեցինք անել մի գիտաժողով, որը խոսում է հենց այն մասին, կոնե փորձում է խոսել այն մասին, ինչ որ իրականում Հայաստանում կա, ինչպիսին են տնտեսական մեխանիզմները, ինչպես են քաղաքական մեխանիզմները, ինչպես են ընդհանուր ընտրությունները, այսինքն բոլոր ասպեկտները։ Գիտաժողովի նպատակներ նաև հայաստանյան հասարակական, տնտեսական և մշակութային իրողությունների ռացիոնալ վերլուծությամբ քայլ անել դեպի նոր հասարակագիտական դիսկուրսի ձևավորումը, քվազի հայրենասիրական և քվազի արևմտյան մոտեցումներին քննադատական այլընտրանք հանդես գալով։ Կա այդպիսի մի հասկացություն, սոցիալական կոնտրակտ, այսինքն հասարակական ուրեմն դաշինք, որ պաստորեն յուրաքանչյուր հանրություն ինչ որ պատկերացում ունի այն մասին, թե որն է այն հասարակությունը, որում ինքը ցանկանում է ապրել։ Եվ եթե այդ դաշինքը կայացած է, ապա մարդիկ պատրաստ են ենթարկվել իշխանություններին, որովհետև իրենք գիտեն, որ իշխանությունները իրենցից մի բան վերցնում են և ինչ որ բան իրենց տալիս են։ Ցավոք սրտի Հայաստանի վերջին տարիները դա կարելի է ցույց տալ վերլուծել, ստեղծվել էր այնպիսի մի իրավիճակ, երբ որ այդ դաշինքը ուղակի քայքայված էր։ Դաշինքի տարբեր ձևեր են լինում, բայց այստեղ որևէ դաշինք չկար։ Այսինքն ձեզանից մենակ պահանջում են և որևէ բան չեն տալիս։ Եվ ահա սա էր, ես կարծում եմ, որ այդ զանգվածային ընդվզման հիմքը առաջացավ։ Հայաստան 2018 իրողություններ և հեռանկարներ երրորդ միջազգային գիտաժողովը տևեց 3 օր։ Մասնագիտական տասնյակ զեկուցումների և առանցքային վերլուծությունների քննարկումների և բանախոսությունների միջոցով փորձ արվեց ամբողջացնել ներկա իրողությունները և կանխատեսումներ անել առաջիկա տարիների համար։ Գիտաժողովն ամփոփվեց հունիսի 24-ին Իբիս հյուրանոցում։ Լիանա Չիչակյան, Գևոր Կավակյան, Մշակութային ազդագիր։Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Արմեն Սանդրոսյանը նշում է ծննդյան 70 և բեմական գործունեության 50 ամյակները։ Այդ արդիվ հոբելյանական երեկոյի ընթացքում ժողովրդական արտիստին շնորվեց Պատանի հանդիսատեսի թատրոնի 90-ամյակի արդիվ պատրաստված առաջին ոսկե մեդալը, ինչպես նաև թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի պատվավոր շրջանավարտ հուշամեդալը։ Ըստ բեմականացման միջազգային հատուկ ծառայությունները հետախուզում են հայտարարել 70-ամյա Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Արմեն Սանդրոսյանին։ Արտիստով հետաքրքրված են նաև իսլամիստ ծայրահեղականները, ազգային անվտանգությունը և ընդհանրապես բոլորը։ Գործով վկաներն են թատրոնի դերասանները, որոնք հին ու նոր պատմությունների, անցած օրերի հուշերի միջոցով փորձում են ամբողջացնել Արմեն Սանդրոսյանի կերպարը և ենթադրություններ անել, թե որտեղ կարող են ալինել։ Շտապ պետք է գտնել և նրան ուղարկել Մոսկվա Հայաստանի քաղաքացի Արմեն Սանդրոսյանին։ Շատ դերեր ենք խաղացել միասին, ասում եմ հրաշալի խաղ ընկերա, կես խոսքից կարողա բռնել
կես խոսքից լինում է տեքստես մորանում, ինքը միանգամից դա հասկանում է, անցալում է, այնքան հեշտ է բեմի վրա Արմեն Սանթրոսյանի հետ։ Իմ առաջին ֆիլմը, երբ որ ինձ կանչեցին կինո պրոբայի, ես Արմենին եմ տարել, ես որտեվ չէի պատկերացնում, թե ուրիշ ով կարող է լինել ինձ խաղանկեր։ Արմեն Սանթրոսյանը դահլիճում նստած հետևում է խաղանկերների հումորներին ու անկեղծ օրենսդրի ծաղում։ Մեկ սերը տարիք չի հարցնում, մեկ էլ բեմը, ասում է նա։ Միայն մի բանի համար է ափսոսում, որ բեմին մնալու տարիները քիչ-քիչ պակասում են։ Հեյ քեզ հետ եմ բարև, Սկապենի արարքները պատվի համար, հացի խնդիր Համլետ, ոչնչից մեծ աղմուկ, քաչ Նազար, Ամպեր, սրանք դերասանի 50 տարվա բեմական կյանքի առանձին շրջափուլերն են։ 70-ամյա դերասանը երկու դերի մասին է երազել, մեկը Շեքսպիրի Ռիչարդ III-ի, մյուսը Լիր արքայի։ Անչափ ուրախ եմ, որ կարողացել եմ գոնե մեր թատրոնի պատմության մեջ մի քանի տող գրել։ Դա ուրեմն նշանակում է, որ կյանքը սիզուր չի անցել, ինչ որ բան արել է, եւ ես դրա համար ուղղակի երջանիկ եմ։ Աստված պահապան է եղել, Աստված ինձ առաջնորդել է, Աստված ինձ ճանապարհ է ցույց տվել, որ կարողանամ ուղղել բոլոր սխալները եւ անմնացորդ նվիրվեմ բեմին։ Երևանի պատանի հանդիսատեսի թատրոնը կոլեկտիվի անունից խորհրդանշական անակնկալ մատուցեց Արմեն Սանթրոսյանին, թատրոնի գալիք 90-ամյակի առաջին մեդալը շնորհելով 70-ամյա հոբելյարին։ Լիանա Չիչակյան, Հարություն Տոլանյան, Մշակութային ազդագիր։Հունիսի 22-ին մեկնարկել է Ֆրեսկո արտի արվեստի եւ հոգեվոր ֆիլմերի 5-րդ միջազգային փառատոնը։ 10-որ տևող փառատոնն անցկացվում է ինչպես Երևանում, այնպես էլ մարզերի պատմամշակութային վայրերում։ Այս տարի ստացված 1000-ից ավելի հայտերից փառատոնային ծրագրում 13 երկրից 28 ֆիլմ է ընդգրկվել։ Ֆրեսկո արդի արվեստի եւ հոգեվոր ֆիլմերի միջազգային փառատոնի մեկնարկը տրվեց Կարապի լճի տարածքում համերգային ծրագրով։ Փառատոնի նպատակը հոգևոր ասելիք ունեցող միջոցառումների եւ մշակութային արժեքների ցուցադրությունն է։ Դրանցում արծարծված հարցերի շուրջ առողջ եւ ազատ հանրային քննարկումներ կազմակերպելը։ Արդեն 5-րդ անգամ փառատոնն իր շուրջը համախմբում տարբեր երկրներից հոգևորականների, արվեստագետների, կինոգործիչների։ Այս տարի փառատոնի հյուրերից է կինոռեժիսոր, լուսանկարիչ Յուրի Մեչիտովը։ Փառատոնին մասնակցում եմ իմ լուսանկարների ցուցադրությամբ, այն Փարաջանովի և Թբիլիսի ֆենոմենը խորագիրն է կրում։ Սերգեյ Փարաջանովի կենսագիրն եմ եղել, նրա թբիլիսյան կյանքի վերջին տարիներին փաստացիորեն նրա հետ ամեն օր գործ եմ ունեցել, ունեմ մեծ գիրք, որտեղ մոտ 2000-ին հասնող լուսանկար կա Փարաջանովից։ Փառատոնի միջոցառումներն անցկացվում են Երևանում, Հայաստանի մարզերի պատմամշակութային վայրերում, վանական համալիրներում, Կարապի լճի տարածքում, ինչպես նաև կինոդալիչներում անցկացվում են ֆիլմերի դիտում քննարկումներ, համերգային ծրագրեր, վարպետության դասեր։ Վրանային ճամբարն այս տարի կկազմակերպվի Տաթևի վանական համալիրի տարածքում։ Ունենք նոր ծրագրեր, նոր երկրներից ընդգրկված հյուրեր, դա Դմիտրի Լիցովի օնկոհոգեբան Հայր Ղևոնդի եւ Դմիտրի Բրիկմանի լուսանկարիչ հանդիպումը կլինի, որը իր ֆորմատով նորություն է, եւ նաեւ ամենամեջ, այսպես ասած, 5 տարվա երազանքներ, որ հենց փառատոնը իրականացնել Տաթևի վանքում, մեր մշակութային հենց կրթական այդ համալիրում պատմական։ Այս տարի ստացված ավելի քան 1000 հայտից ընտրվել է խաղարկային, վավերագրական, լիամետրաժ եւ կարճամետրաժ 28 ֆիլմ 13 երկրից։ Դրանցում դատապարտվում են պատերազմները, բռնությունը, ազգային, կրոնական եւ ցանկացած այլ տիպի խտրականությունը, բնության նկատմամբ անբարեխիղճ վերաբերմունքը։ Ֆիլմերին հաջորդող քննարկումներին մասնակցում են ոչ միայն ժապավենը ստեղծողները, այլև արծարծվող խնդիրներին անմիջականորեն առնչվող հերոսներ, ոլորտի պատասխանատուներ։ Տեր Ղևոնդ Վարդապետ Հովանիսյանը երկրորդ անգամ է մասնակցում փառատոնին։ Առաջին անգամ Հայ Երուսաղեմը խորագրով ֆոտոցուցահանդեսից հետո 13 րոպե տևողությամբ օրհնված Սուրբ Գրակը ֆիլմն է ներկայացնելու։ Այն ինչ որ կապված է հայերի հետ, հայկական բաժնում, որև թափորից հետո, կրակը դուրս գալուց հետո
մեր թափորն է սկսում, որ միշտ դուրս է մնում հեռուստադիտողների աչքից, այսինքն այլևս չեն նկարում։ Ինչպես է պատրաստվում մեր լուսահանը, ինչպես է լույսը մտնում մեր տեսչարանը, ինչպես է լույսը կանթեղները, որ գերեզմանի մեջ է, որը ոչ մեկ չի տեսնում։ Մտել եմ հենց լույսը անելուց հետո, ներս եմ մտել եւ այդ կանթեղներն եմ նկարել, աղոթագիրքը, որ գերեզմանի վրա է։ Ֆրեսկոն առանձնակի նշանակություն է տալիս նաև սոցիալական հատուկ խմբերի հետ աշխատանքներին, հատկապես սահմանափակ կարողություն ունեցող անձանց մանկական սաներին, որոնք մասնակցում են փառատոնի միջոցառումներին եւ ակտիվորեն ներգրավված են կազմակերպչական աշխատանքներում։ Փառատոնի մրցանակները Խարբերդի մանկական սաներն են պատրաստում։ Աշխատանքներում ներգրավված է ավելի քան 200 կամավոր։ Մարի Խաչատրյան, Գևորգ Ավաքյան, Մշակութային ազդագիր։ Ժամանակակից արվեստի թանգարանում այսօրերին կարելի է տեսնել Նահուբուրու Օհարայի եւ Արա Հայթայանի աշխատանքները փլուզում եւ ներդաշնակություն ընդհանուր խորագրի ներքո։ Համատեղ ցուցահանդեսով ներկայանալու գաղափարը 2009-ի դեկտեմբերին Բելգիայի Գենտ քաղաքի սրճարաններից մեկում է սկիզբ առել։ Թե մեկ հարթակում ինչպես են ներկայացել այս երկու ժամանակակից նկարիչները, կիմանանք դիտելով մեր հաջորդ տեսանյութը։ Փլուզում եւ ներդաշնակություն խորագրով ցուցահանդեսի կոնցեպցիան արտահայտում է երկու արվեստագետների աշխարհայացքը, աշխատելու մեթոդը, մոտեցումները, որի հիմքում արդեն հաստատված ձևերը փլուզելը, հետո այդ փլուզված առարկաներով նոր ներդաշնակություն ստեղծելն է։ Արա Հայթայանն ու Նահուբորո Օհարան արդի արվեստը որպես զուգահեռ իրականությունների միաժամանակյա գոյություն են դիտարկում, իսկ իրենց արվեստի հատկանիշը համատեքստից դուրս լինելը։ Ինչ որ առումով ես գտել եմ իմ համակրին աշխարհի մյուս ծայրում, ում հետ որ իսկապես հետաքրքիր է եւ համաշխարհային արվեստի շատ հարցեր, թե փիլիսոփայական, թե մշակութային, ինձ համար բացահայտվում են այս արվեստագետի հետ զրույցների արդյունքում։ Գաղափարական նմանություններ ունեցող արվեստագետների աշխատանքները, սակայն, տարբեր են ոճային, տեխնիկական իմաստով։ Այս ցուցահանդեսում Արա Հայթայանը ներկայացրել էր վերջին ամիսներում մեկ շնչով ու տրամադրությամբ արված գործեր։ Այս սրահը ներկայացնում է մի թեմա, որը կոչում եմ նատյուրմորտ, որտեղ դրված են առարկաներ, որոնք թվում է պիտի կաշկանդեն, բայց ես չինական թղթի վրա, չինական տուշով որոշել եմ այս նատյուրմորտների միջոցով իմ ճիճը արտահայտել, այսինքն ինչպես կարելի է մեկ ֆորմայի մեջ, որը շատ ռեալ է, արտահայտել մարդու ժեստը։ Ծագող արևի երկրից ժամանած Նահուբորո Օհարան առաջին անգամ է Հայաստանում։ Երևանյան ցուցահանդեսում ներկայացրել է իր տարբեր շրջանի ու ոճի գործեր։ Օրինակ 10-15 տարի առաջ արված այս գործերը նրա Կապույտ շրջանից են։ Տեխնիկան մետահոդոս է կոչվում։ Japan is one kind of terminal of culture. Ճապոնիան մշակութային խառնարան է, որտեղ լցվում են բազմատեսակ մշակույթներ եւ քաոսային միջավայր ստեղծում։ Իմ տեխնիկան հենց այդ խառնարանի միջից է դուրս գալիս։ Այնինչ որ ճապով միստիկ է, բայց իհարկե իմ արվեստում ամենամիստիկը ես եմ։ Նահուբորո Օհարան իր գործերում աբստրակցիան համադրում է ֆիգուրատիվ տարերով, որի հիմքում պոստմոդեռնիստական փիլիսոփայությունն ու աշխարհընկալումն է։ Տեխնիկական հարցերը ինձ համար առաջնային երբեք չեմ դարձնում, ասում է ճապոնացի արվեստագետը։ Ինձ միշտ նպատակն է հետաքրքրում, որը միշտ փնտրում եմ եւ որին ձգտում եմ։ Լուսինե Բալյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։ Ունիսոն հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ նախորդ շաբաթ Մոսկվա կինոթատրոնի երկրորդ հարկում բացվել է Անմաչելիության թանգարան խորագրով ցուցահանդեսը։ Այստեղ ներկայացված են յուրաքանչյուր մարդու կյանքի համար անհրաժեշտ այն իրերը, որոնք որոշակի պայմաններում կիրառելի չեն ոչ մեկի համար։ Կազմակերպիչների խոսքով այսպես ավելի ակնառու են դառնում հաշմանդամություն ունեցող անձանց կողմից առօրյայում հանդիպող ֆիզիկական, տեղեկատվական եւ այլ բնույթի խոչընդոտները։ Նայել ու լսել չհասկանալով ինչի մասին է, ունենալ սեղան եւ աթոռ, որոնցից օգտվել լան հնար է, զգալ ու տեսնի բույրն ու չկարողանալ համտեսել, ծարավել եւ չկարողանալ ջուր խմել։ Մոսկվա կինոթատրոնի երկրորդ հարկում տեղադրված իրերն առաջին հայացքից անկիրառելի, շփոթեցնող, անհարմար, անհասանելի եւ անգամ վտանգավոր են թվում օգտագործման համար։ Անմաչելիության թանգարան խորագրով ցուցադրությունը ոչ միայն տեղեկություն է տրամադրում, այլև ստիպում է այցելուներին զգալ անմաչելիության խնդիրը,
վերապրել հենց այն իրավիճակները, որոնցում հաճախ հայտնվում են հաշմանդամություն ունեցող մարդիկ, ասում են ցուցադրության կազմակերպիչները։ Մենք շատ հաճախ ենք ասում, որ այն ինչ որ արվում է հաշմանդամություն ունեցող անձանց համար, հարմար է բոլորին։ Մենք հիմա հակառակ ուղուց եկանք, այն ինչ որ անհարմար է բոլորին, անհարմար է նաև հաշմանդամություն ունեցող անձանց, հղի կանանց, չգիտեմ ծերերին, մի խոսքով բոլորին առանց է։ Եվ այստեղ դուք ինչ որ տեսնում եք, ընդհանրապես հարմար չի ոչ մեկին։ Կենցաղային այս իրերի արտասովոր դասավորությունը ցույց է տալիս կենցաղում, ուսումնական հաստատություններում կամ աշխատավայրերում ինչ խոչընդոտների առջև են հայտնվում հաշմանդամություն ունեցող անձինք։ Որքան բազմազան է Հայաստանում ապրող հաշմանդամություն ունեցող անձանց համայնքը, նույնքան բազմազան են որևէ միջավայրում նրանց կարիքները։ Ցուցադրությունը նաև հուշում է, որ մատչելիությունը չի սահմանափակվում միայն թեկահարթակներով, ասում է Շուշան Նահապետյանը։ Պատկերացնում եմ, որ մի հատ թեկահարթակ դրեցին և դրանով հարցը լուծվում է, այսինքն մենակ թեկահարթակով չի, պետք է պայմանները այնպեսի լինեն, որպեսզի հարմար լինի բոլորի համար։ Ցուցահանդեսը կգործի մինչև հունիսի 29-ը։ Մարի Խաչատրյան, Գևորգ Ավագյան, Մշակութային ազդագիր։ Հայաստանի ազգային պատկերասրահում կրթական ծրագիր է իրականացվում նախատեսված դպրոցահասակ պատանիների համար։ Ծրագիրը նպատակ ունի պատանիների ամառային արձակուրդներն օգտագործելով նրանց ծանոթացնել արվեստի տարբեր ճյուղերին։ Ինտերակտիվ մեթոդներով մասնակիցները ծանոթանում են ազգային պատկերասրահի ցուցանմուշներին, իսկ վերջում էլ ստեղծագործելու հնարավորություն ստանում։ Հունիսից Հայաստանի ազգային պատկերասրահում մեկնարկեց ամառային կրթական ծրագիրը, որը նախատեսված է նախադպրոցական և դպրոցական տարիքի երեխաների համար։ 2018-ի ամառային ծրագիրը ներառում է մի քանի այցելություն, իրականացվում է պատկերասրահի ցուցասրահներում, նյութի մատուցման ինտերակտիվ մեթոդներով մասնակիցներին ծանոթացնելով տարբեր ցուցանմուշների հետ։ Բոլոր ծրագրերը ունեն ստեղծագործական հատված, որի հիմնական նպատակն է երեխաների մոտ զարգացնել երևակայությունը, ստեղծագործականությունը, ինչու՞ չէ նաև թույլ տալ ազատ լինել թանգարանում։ Այս հանդիպմանը քանդակի լեզու և լուսավոր գամա ծրագրի շրջանակում մասնակիցները ծանոթացան քանդակագործ Հակոբ Յուրջյանի և գեղանկարիչ Գևորգ Բաշինջաղյանի աշխատանքներին։ Բացի արվեստի տվյալ ճյուղին վերաբերող գիտամատչելի ինֆորմացիայից, պատանիները բնությունն ու արվեստը սիրելու սեփական ենթադրություններով միմյանց հետ կիսվելու հնարավորություն ունեցան։ Ինչ հետաքրքիր էր Սևանի նկարը, որովհետև ինքը որ կղզին այն ժամանակ կար, հիմա չկա, որ պատմական նկար է։ Օրինակ, եթե մաստակը կցենք գետնին, տիտիկներին վնաս կտանք, տիտիկները կգան, կկցահարեն, չեն մտածի, որ մաստակ է, և կտուցը չեն կարողանա շարժել, և կսատկեն, ծառերը չի կարելի կտրել և թուղթ պատրաստել, որովհետև մենք վնասում ենք առաջինը մեզ, թթվածինն է աղտոտվում ավելի շատ, մենք զրկվում ենք թթվածինից։ 2008-ից առ այսօր պատկերասրահը կյանքի է կոչել նմանատիպ ավելի քան 30 կրթական ծրագիր, նպատակ ունենալով թանգարանը վերածել ոչ ֆորմալ կրթության հարթակի։ Միջազգային պրակտիկայում սա վաղուց ընդունված ձևաչափ է։ Իսկ ամառային կրթական ծրագրերի հիմնական նպատակը դպրոցական արձակուրդներն առավելագույնս արդյունավետ օգտագործելն է։ Սոնա Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։ Այսպիսին էր մեր այս շաբաթվա լրազամբյուղը։ Մշակութային նոր հերոսներով և պատմություններով կհանդիպենք արդեն 7 օրից։ Ցտեսություն։